Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը պետական գնումների ոլորտը ուսումնասիրելուց հետո եզրակացրել է, պետական բյուջեն մսխվում է։ Կենտրոնի գործադիր տնօրեն Վարուժան Հոկտանյանն ասում է, 2015 թվականի գնումների ուսումնասիրումը մի շարք կոռուպցիոն ռիսկեր է վերհանել։ Որակապես հստակ երևում է, որ մսխում կա։ Սրանում որևէ կասկած չկա, երբ որ այսպիսի գներով կարելի այսպիսի սարքեր գնել, երբ որ այսպիսի սարքեր գնվում են շատ ավելի, շուկայական գները շատ ավելի ցածր են, դա իհարկե շատ լուրջ խնդիր է։ Կենտրոնի փորձագետ Արտակ Մանուկյանը, որպես օրինակ, ներկայացրեց ոստիկանության կողմից ալկոթեստերների գնման փաստաթղթերը, մեկ այդպիսի սարքի ձեռքբերման համար պետական բյուջեից վճարվել է 1 միլիոն դրամ։ Այդտեղ գրած է ուղղակի այս խտությունը չափող ալկոտեստր, հա, հիմա ես չգիտեմ, կարող է այդ ալկոտեստրը ոսկուց է, դրա բնութագիրը ես չեմ հասկանում, եթե ոսկուց է, շատ հնարավոր է, որ ինքը արժանա 1 միլիոնի կարգի, որտեղ չկա բավարար պարամետրեր, ես այնպես առաջի հայացքից փորձեցի համանման գները ուսումնասիրել, ասեմ, որ նու տատանվում է Ռուսաստանում արտադրության 4000 ռուբլից մինչև 8000 ռուբլի դրամ գներով, իհարկե ես քանի որ տեխնիկական պարամետրերը բավարար պատկերացում չունեմ, չգիտեմ, կարող է ինքը ռուսական ռուբլի, այսինքն մոտավորապես 40000 դրամանոց, չգիտեմ, հիմա պարամետրերը չեմ կարող ասել, կարող է դա հուշանվեր են իր ներկայացնում ոսկուց հասարակ, չգիտեմ։ Սա միակ օրինակը չէ։ Transparency International-ը իր կայքեջում արդեն հրապարակել է պետական ընկերությունների կողմից իրականացված կասկածելի գործարքների ցանկը։ Եվս 30 նման կարգի ռիսկային գործարքներ, որոնցից օրինակ ԴԱՀԿ-ն մեկ անձի հիմքով ավտոմեքենաների վերանորոգումը կնքում Catering Group SP-ի հետ եւ այլն եւ այլն։ Հակակոռուպցիոն կենտրոնի մասնագետները հիշատակեցին նաև ֆինանսների նախարարության կողմից Դիլիջանում կառուցվող ուսումնական կենտրոնը։ Այս շքեղ կենտրոնի կառուցման վրա պետությունը արդեն ծախսել է ավելի քան 70 միլիոն դոլար։ Փորձագետները շեշտում են, որ հատկատների փոխարեն պաշտոնյաները այժմ նոր մեխանիզմ են կիրառում, աջակցում են իրենց հետ սերտ կապեր ունեցող ընկերությունների ստեղծմանը և պետության փողերով գնումներ անում։ Հենց այդ ընկերություններից ընդ որում դրանցից շատերը բազմաֆունկցիոնալ ծառայություններ են մատուցում, սարքավորումների վաճառքից մինչև կանաչապատում։ Վարուժան Հոկտանյանը ստեղծված իրավիճակը վտանգավոր է համարում, կարծում է, սա կարող է նույնիսկ արտագաղթի լրացուցիչ խթան դառնալ։ Սա նշանակում է, որ կտրուկ կնվազի շուկայում մասնակիցների թիվը, սա կբերի բնականաբար արտագաղթի, սա կբերի հետ էլ ավելի աղքատացման, այսինքն երբ որ դու ունես մոնոպոլիա այս ձևով էլ և կարող է ատկատները փոքրանան, ուղղակի միայն այն պատճառով, որ բնական է, ինքը իրեն ատկատ չի տա։ Եթե օրինակ նախարարը կամ փոխնախարարը ստեղծել է իր ընկերությունը անուղղակի կերպով, ապա նա բնականաբար ատկատ չի տա։ Մասնագետներն առանձնացնում են մեկ անձից կատարվող գնումները, դրանք ըստ պետական այրերի կատարվում են անհապաղ, հետևաբար մրցույթ չի հայտարարվում։ Մինչդեռ ըստ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ուսումնասիրության, մեկ անձից կատարվող գնումները կազմում են ընդհանուր գնումների 70%-ը, ինչը 2-ից 3 անգամ գերազանցում է ընդունված չափը։ Արտակ Մանուկյանն ասում է, պետական կառույցները գերադասում են մինչև վերջ ծախսել իրենց հատկացված գումարը, բայց մնացորդը հետ չուղարկել բյուջե։ Որովհետև հեշտ է, օրինակ, հորոքոր որդու է պայմանագիր կնքել է, դրա համար, այսինքն ինքը մեկ անձը, դա ոչ մրցակցային ձեռբերումը, որտեղ կա կոռուպցիոն ռիսկ։ Եթե իրոք ուզում ենք պայքարենք սրա դեմ, օրինակ վերահսկիչը բաներ ասա մարդը, բայց ի՞նչ եղավ հետ, հիմա չքննարկենք, օրինակ այս մասերը եթե չկա, կնշանակի, որ մեծ հաշվով այս խոշոր գլուխների կամ մեծ հաշվով պատժելիություն չի դրսևորվում եւ սա ինչ-որ առումով լռելային անցնում է։ Այստեղ նույնիսկ թվային խնդիր չի, սա ավելի բերում է երկարաժամկետ շատ լուրջ հետևանքների կոռուպցիայի տարածվածության տեսակետից եւ համակարգայնության տեսակետից։ Ազատության հարցմանի պատասխան ֆինանսների նախարարությունից փոխանցեցին, որ Transparency International-ի գնահատականներին կարձագանքեն ավելի ուշ։